Բայդենի կոչ նախազգուշացումը Պուտինին, ԱՄՆ-ն կմտնի Արցախ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, թե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին նախազգուշացրել է, որ անցել են այն օրերը, երբ Միացյալ Նահանգները ճկվում էր Ռուսաստանի ագրեսիայի առջև։ Ես պարզ հասկացրեցի Պուտինին, բոլորովին այլ կերպ, քան իմ նախորդը, որ անցել են այն օրերը, երբ Միացյալ Նահանգները ճկվում էր Ռուսաստանի ագրեսիվ գործողությունների առջև։ Միջամտություն, մեր ընտրություններին, կիբեր հարձակումներ, սեփական քաղաքացիների թունավորում, պետ դեպարտամենտում իր ելույթի ժամանակ ասել է Բայդենը։ Ամերիկան վերադարձել է, դիվանագիտությունը վերադարձել է, ասել է նա։ Բայդենը պատմել է Պուտինի հետ իր հեռախոսազրույցի մասին, որը տեղի ունեցել մեկ շաբաթ առաջ։ Կրեմլի ինսայդերները պատմել են, որ Պուտինը մեկ շաբաթ հեռախոսազրույց էր խնդրում, Բայդենը ի վերջո համաձայնվել է։ Այնպես էր նաև Օբամայի օրոք, Պուտինը գիշերը չէր քնում նրա հետ հեռախոսազրույցի համար։ Ավելին, Օբաման միակն էր, որի հետ հանդիպումներից Պուտինը չէր ուշանում։ Օբաման մի առիթով հայտարել էր, որ Պուտինը գիտե ում հետ հանդիպումից չպետք է ուշանա։ Տրամփի օրոք իրավիճակը փոխվել էր։ Տրամփն էր գիշերները արթուն մնում հեռախոսազրույցի համար, որից հետո 2-3 օր ստրես էր տանում, պատմում են Սպիտակ տան ինսայդերները։ Բայդենի օրոք, որի վարչակազմը ձևավորվել է նաև Օբամայի ակտիվ մասնակցությամբ, իրավիճակը կրկին փոխվել է, Ամերիկան վերադարձել է։ Այդ վերադարձը ողջունել են ԱՄՆ դաշնակիցները, որոնք Տրամփի օրոք հայտնվել էին անորոշության մեջ։ Փոխարենը Ռուսաստանի և Թուրքիայի համար բացվել էին լայն հեռանկարներ, որոնք այս երկրները սկսեցին իրականացնել տարածաշրջանները հավասար կիսելու սկզբունքով։ Դա կիրառվեց նաև Հայաստանի հանդեպ, Մոսկվա-Անկարա համատեղ պլանավորմամբ և ահաբեկչական պատերազմով։ Որն էր Թրամփի ծառայությունը այս պարագայում։ Փորձագետները նշում են, որ ԱՄՆ նախագահը չէր կարող փոխել ընդհանուր քաղաքականությունը, սակայն մարտավարական ու օպերատիվ պլանում կարող էր ուշացնել կամ ձգձգել որոշումները, և այդ ժամանակը բավարար էր Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի համար կատարված փաստի առաջ կանգնեցնելու բոլորին։ Այդ խնդիրը բախվեց նաև Հայաստանը։ Միսկի խմբի մանդատը շրջանցելով, Ռուսաստանը Թուրքիայի հետ համատեղ նոր իրողություններ են ձևավորել, որոնք հնարավոր չէր հաշվի չառնել, ինչպես ասել է Պուտինի տեղակալ Միդվեդևը։ Հիշվում է, պատերազմի մեկնարկին Թրամփը հայտարարեց, թե տեսնենք, կարող են կանգնեցնել, իսկ նրա պետքարտուղար Պոմպեոն էլ հույս հայտնեց, որ հայերը կդիմանան հարձակումներին։ ԱՄՆ վերադարձը կլինի նաև Արցախում։ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան Ռուսաստանի առջև բարձացրել են մի շարք հարցեր, կապված Եռակողմ հայտարարության ու Թուրքիայի դերի հետ։ Ակնհայտ է, որ Մոսկվան փորձելու է անշրջելի դարձնել իր հեղինակած հայտարարությամբ ստեղծված նոր իրողությունները, իսկ Արևմուտքի ճնշման պայմաններում դիմել նոր հանցագործությունների Հայաստանի դեմ, Թուրքիայի հետ իր հակաարևմտյան կուրսի տրամաբանությամբ։ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան կարող են փոխել իրավիճակը, սակայն դրա համար Հայաստանը պետք է վարի համարժեք քաղաքականություն։ Դրանից է մեծապես կախված լինելու, թե ինչ է շահելու Հայաստանը Ամերիկայի վերադարձից։ 3 տարի ձգձգված որոշում։ Սարը սար պահեցինք, կորցրինք Արցախը։ Կառավարության փետրվարի 4-ին իստուն վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է ներդրումային հեռանկարներին և այդ համատեքստում հիշատակել նաև ամուր սարի հարցը։ Ուզենք թե չուզենք, հանք արդյունաբերությունը էական դեր է խաղում Հայաստանի տնտեսության զարգացման համար, այդ թվում անվտանգային համատեքստում։ Այստեղ մենք պետք է կայացնենք որոշումներ հանրության համար, ներդրումային որոշակի ծրագրերը առավել կառավարելի և ընդունելի դարձնելու համար։ Հույս ունեմ կհաջողվի այդ որոշումները կայացնել, այդ թվում ամուր սարի հայտնի ներդրումային ծրագրի շրջանակում։ Ամեն դեպքում պետք է այդ թեման քննարկվի։ Հաշվի առնելով Հայաստանի հավասարակշռված շահերը, պետք է փորձենք լուծումներ գտնել, հայտարարել է վարչապետ Փաշինյանը։ Քանի տարի է փորձելու կառավարությունը լուծում գտնել ամուր սարի հարցում, բանն այն է, որ հետ հեղափոխական մոտ 3 տարիների ընթացքում արվում է այդ փորձը և չկա որևէ լուծում։ Մինչդեռ, հատկապես ծանր ու պարտված պատերազմից հետո, Հայաստանի համար խոշոր ներդրումային ծրագրերի անհրաժեշտությունը դարձել է բազմակի ավելի կենսական։ Իհարկե, դա չի նշանակում, որ այդ ծրագրերը պետք է իրականացնել Հայաստանի կենսա-ռեսուրսների գնով, սակայն այդուհանդերձ պետք է ի վերջո կողնորոշվել Հայաստանում
Խոշորագույն ներդրումային ծրագիրը ի վերջո ինչ որոշման է արժանանում, այդ թվում այդ որոշումը ինչ հիմնավորման։ Որովհետև թե աշխատելու և թե չաշխատելու որոշումը պետք է լինի բավականաչափ հիմնավոր։ Մյուս կողմից հիմնավոր որոշումը պետք է լինի նաև արագ, որովհետև այդ դեպքում կասկածի տակ է դրվում ոչ միայն երկրի ներդրումային գրավչությունը, այլ նաև երկրում տնտեսակաղաքական կարևոր որոշումներ կայացնելու կարողությունը, իսկ դա արդեն շղթայաբար բերում է տնտեսակաղաքական հետևանքների, շղթայի մեծ թե փոքր օղակներով։ 3 տարի Հայաստանը ամուսարի հարցը թողնելով օդում կախված մեծ հաշվով գոյացնում կամ գեներացնում էր տնտեսակաղաքական հետևանքի, իսկ ուցե նույնիսկ ռազմակաղաքական հետևանքի օղակներ։ Իսկ այն, որ խոշորագույն հանքարդյունաբերական ծրագիրը Հայաստանի համար ուներ և թերևս ունի ոչ միայն տնտեսական, այլ նաև քաղաքական առանցքային ընդհուպ գուցե աշխարհաքաղաքական առանցքային նշանակություն, թերևս չարժե ենթարկել կասկածի։ Թերևս բավարար է հիշատակել այն, որ ամուսարի ներդրումային ծրագրի հեռանկարի կարևորությունը հրապարակայնորեն շեշտադրում էին ԱՄՆ դեսպանները, որպես Հայաստանի համար ներդրումային վստահելիության ցուցիչ։ Այդ մասշտաբի և բնույթի ծրագրերը էապես շահկապվում են տնտեսական և քաղաքական բաղադրիչներով, պայմանավորվելով և նաև աշխարհաքաղաքական որոշակի տրամադրություններ և տոնայնություն։ Մի բան, որ Հայաստանի համար հուշ կարևոր նշանակություն ուներ թե պատերազմից առաջ, թե առավել ևս պատերազմից հետո, երբ ռեգիոնում բալանսը փոխվել է էապես և ոչ հոգուտ Հայաստանի։ Մենք ամուրցարը սար պահեցինք, բայց չկարողացանք պահել Արցախը։ Անկասկած է, որ չի կարող որևէ ողջախոհ մարդ Հայաստանին կամենալ հանքահումքային տնտեսություն, բայց նույն ողջախոհությունը հուշում է, որ Հայաստանը այժմ գտնվում է չափազանց բարդ վիճակում, և առնվազն այդ վիճակից դուրս գալու և հատակից բարձրանալու համար կարևոր է օգտագործել տնտեսական հնարավորությունները, այդ թվում տեխնոլոգիական արդիականացման հնարավորությունների գեներացման և Հայաստանում տնտեսական կառուցվածքի ու որակի փոփոխության նախադրյալներ ստեղծելու համար։Վահան Բադասյանը չի ընդունում մեղադրանքը, այն անհիմն է, նրա դեմ ուղղակի կամ անուղղակի որևէ ապացույց չունեն։ Ազատամարտիկ Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահան Բադասյանը 3 ուշգիշերին կալանավորվեց։ Նա ընդամենը ժամեր առաջ էր բերման ենթարկվել ազգային անվտանգության ծառայություն, Եռաբլուր զինվորական պանթեոնում լրագրողներին տված հարցազրույցից հետո, որում ասել է, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել ոչ միայն որպես պարտության սիմվոլի, այլև նաև թշնամու։ Լրագրողի հարցին, թե հեռացնելու ինչ տարբերակներ կան, Բադասյանը պատասխանել էր. ճանապարհները տարբեր են, ընդհուպ ֆիզիկապես հեռացնելը։ Այսինքն դա ենթադրում է, որ թշնամուն մենք պետք է վերացնենք, այո, նաև զենքի միջոցով։ Ես սպառնալիքի կոչեր եմ անում և գիտակցաբար եմ անում, թող ազգային անվտանգության ծառայությունը ինձ ձերբակալի, հայտարել էր Վահան Բադասյանը, և նշել, որ ինքը պատրաստ է դա անել։ Կարճ ժամանակ անց ազատամարտիկը արդեն ԱԱՑ-ում էր։ Բադասյանի այս հարցազրույցի համար նրան մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի հատկանիշներով՝ իշխանությունը զավթելուն, տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչեր հնչեցնելը։ Նախկին պատգամավորը չի ընդունում իրեն մեղսագրվող արարքը, ավելին, դրանում քաղաքական ենթատեքստ է տեսնում։ Վահան Բադասյանին մեղադրում են այնպիսի արարքներում, որոնց հետ ինքը բացարձակ կապ չունի։ Մեղադրանքի հիմնավորումը նրա մտքերի մեջբերումն է, այն անհիմն է, ուղղակի կամ անուղղակի որևէ այլ ապացույց չունեն, այնինչ իմ պաշտպանյալը չի հայտարել, թե ցանկանում է իշխանությունը զավթել կամ սահմանադրական կարգ տապալել։ Եթե իրավապահները կարծում են, որ պարոն Բադասյանի խոսքերի մեջ կա հանցավոր երևույթ, և այդ խոսքերը սպառնալիք են ուղված ինչ-որ մեկի դեմ, ապա միայն այդ մասով տեսականորեն կարող էին մեղադրանք առաջադրել, ոչ ավելին, ForRights-ի հետ զրույցում նշում է պաշտպան Արայիկ Պապիկյանը։ Ըստ փաստաբանի, փորձ է կատարվել Բադասյանի խոսքերին ինչ-որ բաներ ավելացնել մեղադրանքը հիմնավորելու համար, սակայն չի ստացվել։ Որքան էլ մեղսագրվող արարքը անսպասելի լիներ պաշտպանական կողմի համար, դատարանի որոշումը անակնկալ է եղել։ Նիստ է նախագահ դատավոր Մանվել Շահվերդյանը կալանավորման որոշումը բացատրել է այն հանգամանքով, որ Բադասյանը մշտական բնակության վայր չունի։ Այս պարզաբանումը վրդովեցրել է կողմին։ Ինչպես մշտական բնակության վայր ունենա, եթե նրա տունը Հադրութի շրջանը գտնվում է
թշնամու տիրապետության տակ։ Հիմա ով մշտական բնակության վայր չունի, բանտեր պետք է տանեն։ Պարոն Բադասյանը ոչ միայն չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը և այս անհետությունները, այլև շահագրգռված է օբյեկտիվ քննությամբ և պատրաստ ապացուցելու իր պնդումները, որ պատերազմի ընթացքում դավաճանություն է տեղի ունեցել, նշում է Պապիկյանը։ Պաշտպանական կողմը պատրաստվում է բողոքարկել դատարանի որոշումը, հիմքում նշելով այն հանգամանքը, որ Վահան Բադասյանը սահմանադրական կարգը բռնի տապալելուն կամ տարածքային ամբողջականությունը խախտելուն միտված որևէ քայլ չի կատարել։ Դե եթե իհարկե Նիկոլ Փաշինյանի հետ չեն ասոցացնում տարածքային ամբողջականություն եզրույթը։Անակնկալ հիշեցում Ռուսաստանի Դաշնության դեսպանին. Ինչ որ բան է փոխ, Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպմանը Սերժ Սարգսյանը բացի Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը շնորհակալություն հայտնելուց առանձնահատուկ շեշտել է Ռուսաստանի Դաշնության որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրի գործունեության շարունակության կարևորությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի հիմնարար սկզբունքների, այդ թվում ժողովրդի ինքնորոշման սկզբունքի հիման վրա։ Վերջնական խաղաղ կարգավորման նպատակով, ինչպես նշված է ՀՀԿ հաղորդագրության մեջ, 17-ի կամ հայրենիքի փրկության շարժման ճամբարից կարծես թե առաջին անգամն է, որ Ռուսաստանի Դաշնությանը շնորհակալություն հայտնելուց բացի հիշեցնում են նաև նրա Մինսկի խմբի համանախագահ լինելը։ Սա արդեն իսկ առաջընթաց կարելի է համարել, նկատի առնելով, որ 17-ի ձևաչափը ըստ էության այս ամիսների լուծում էր եռակողմ հակահայ հայտարարությունը լեգիտիմացնելու Նիկոլ Փաշինյանին իշխանության պահելու, հանրության շրջանում հուսալքություն տարածելու և ռուսական ծիրի մեջ մտնող այլ խնդիրներ։ Այս շարքում առանձնահատուկ տեղ է զբաղեցնում Ռուսաստանի փրկչական կերպար պահելը։ Հայրենիքի փրկիչները, ըստ մամուլի հաղորդագրությունների, պարբերաբար այցելում էին նաև Մոսկվա և Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, և ի վերջո դժգոհություն էին հայտնել, թե ինչու Մոսկվան չի աջակցում իշխանափոխության հարցում։ Դժվար է ասել, արդյոք այս ուժերը իսկապես հավատացած էին, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ և այն ամենը, ինչ կատարվել է սեպտեմբերի 27-ից սկսած, ձեռնտու չէր Մոսկվային։ Ի դեպ, քանի դեռ օրենքով չի արգելվել անանուն աղբյուրներին հղումներ անելը, նշենք, որ 17-ի ներկայացուցիչների մոսկովյան հանդիպումներից հետո Կրեմլին զեկուցագրեր էին ուղարկվում, որ Հայաստանի հանդեպ ծրագրերը կարելի է հանգիստ շարունակել, դիմադրություն չի սպասվում։ Միևնույն ժամանակ իրավիճակը փոխվում է, այդ թվում Հայաստանի հանրային ընկալումներում, և հնարավոր չէ քարոշճական ժամկետան ցնարկներով քողարկել Հայաստանի դեմ քաղաքականության բազմաթիվ հանգամանքներ, իսկ ժամանակի ընթացքում Ռուսաստանի ներքին ու արտաքին անորոշությունների պայմաններում այդ հանգամանքները ավելի ակնհայտ են դառնում։ Այս ֆոնին Սերժ Սարգսյանի խոսքը Ռուսաստանի Դաշնության դեսպանին հիշեցում ու ակնարկ է, որ Ռուսաստանը Մինսկի խմբի համանախագահ է, սակայն խախտել է միջազգային մանդատը և սեպարատ գործողությունների գնացել թուրքերի հետ, ովով բայց Սերժ Սարգսյանը իր մաշկի վրա է զգացել Ռուսաստանի նոր քաղաքականությունը Թուրքիայի հետ համագործակցությամբ, որը մեկնարկել է 2015-ից, փորձարկվել 2016-ի ապրիլին և ամրապնդվել Հայաստանի ինքնիշխան կարողությունները սահմանափակող հայ-ռուսական անվտանգային պայմանագրերով։ Բացի այդ, հենց այդ ժամանակ սկսեց Սերժ Սարգսյանի և ընդհանրապես Հայաստանի դեմ նողկալի քարոշչությունը, որը չի դադարում մինչ այժմ, ընդ որում թեման, բովանդակությունը և ուղղվածությունը նույնն է, փոխվել է միայն անունը՝ Սերժ Սարգսյանի փոխարեն Նիկոլ Փաշինյան։ Սերժ Սարգսյանի խոսքը նախադեպ կդառնա մյուսների համար, ավելի համարձակ ու պահանջատեր դիրքերից խոսելու համար, այդպես ավելի լավ կլինի թե Հայաստանի, թե հենց այդ ուժերի համար։ Ընդդիմադիր պայքարը իմաստավորված է հայկական շահի և իրավունքների պահանջատիրության և արժանապատիվ դիրքերից հանդես գալու պարագայում, ձևավորելով ազգային պետական լայն օրակարգ։ Ի վիճակի է դրան հայկական քաղաքական դասը։ Նոյեմբերի 9-ին դեռ կապիտուլյացիա չէր, դա իրողություն է դառնում ողորմելի քաղաքական դասի և մտավորականության ջանքերով։ Մեր նպատակն է այստեղ այս հողի վրա ապրել նկարուցելը, մինչև տեսնենք, թե այդ պետական լիազոր ու բանակցող մարմինները ինչ են որոշում, էլի առանց մեզ են երևի որոշում կայացնելու։ Եթե երկիրը չունի գլուխ, գոնե մենք գիտենք, թե ինչ ենք ուզում, չենք ուզում իրենցից առանձնանալ, բայց դուրս է գալիս, որ մենք առանձնանում ենք դժբախտաբար, լրագրին ասել է Աղավնոյի համայնքապետ Անդրանիկ Չավուշյանը։ Եթե այս անորոշության պայմաններում չլիներ Անդրանիկի և գյուղի բնակիչների վճռականությունը, ռուսների ու թուրքերի հոգեբանական և ուղիղ գրողների պայմաններում
Ահավնոն հիմա չէր լինի։ Ընդ որում կասկած չկա, որ այդ դեպքում ասելու էին, որ հայերն են հեռացել։ Նրանց ոչ ոք չի ստիպել։ Նման դեպքեր արդեն եղել են։ Ահավնոն միակը չէ։ Սյունիքի սահմանապահ համայնքներում նույն վիճակն է։ Համայնքապետերը իրենց ժողովրդի հետ դիմակայում են, ցուցաբերելով իրավունքի գիտակցության, պատասխանատվության ու արժանապատվության բացառիկ օրինակներ, այդպիսով պահելով հազարավոր նահատակների հիշատակը։ Այս ֆոնին Երևանում կյանքը մտնում է բնականոն հուն։ Քաղաքական դասի Նիկոլ պլյուս 17 ձևաչափում քննարկվում են ընտրություններին մասնակցել չմասնակցելու հարցեր, շարունակվում են մեղավորների փնտրտուքը ու ռազմբորկաները, պատերազմի հանգամանքների շուրջ, մազոխիզմի սահմանները վաղուց հատած կապիտուլյանտական տրամադրությունների սերմանումը, ռուսական լափամանին հավատարմության և երախտիքի հավաստիացումները։ 3 ամիս է անցել, բայց ոչ խորհրդարանում, ոչ քաղաքական դասի շրջանակներում, ոչ մտավորականների զանազան հարթակներում չեն քննարկվում հարցեր, ծրագրեր, որոնցից կախված է երկրի ապագան, հայկական իրավունքների ու պատասխանատվության, Արցախի կարգավիճակի, դեօկուպացիայի և այլ հարցերը, իրավունքի գիտակցության արժանապատվության իսպար բացակայություն։ Նոյեմբերի 9-ը դեռ պարտություն, առավել ևս կապիտուլյացիա չէր։ Կապիտուլյացիան ձևակերպվում է այս մարմինների ընթացքում վերը նկարագրված իրողությունների ուժով։ Պարտվել գոնե այս խաղաղությանը Երևանի ու Ստեփանակերտի գերխնդիրներից մեկը։ Նախորդին ռուս խաղապահները տեղեկություն են տարածել, որ մեկ օրում Արցախը վերադարձել 96 տեղահանված։ Ընդհանուր առմամբ նոյեմբերի 9-ից ի վեր այդ թիվը 51,947 է։ Շատ է դա, թե քիչ, թվում է, թե հարաբերական հարց է։ Ըստ տեղեկությունների, Հայաստանում շարունակում են մնալ Արցախից տասնյակ հազար տեղահանվածներ, այդ թվում մարդիկ, որոնք կորցրել են տունը Շուշիում, և պատերազմի հետևանքով ադրբեջանական օկուպացիայի տակ մնացած այլ արցախյան տարածներում։ Մինչդեռ Արցախ հայկական բնակչության վերադարձի խնդիրը լոկ վիճակագրական հարց չէ։ Արցախի հայկական բնակչության հարցը ռազմաքաղաքական է, աշխարհաքաղաքական, անվտանգային։ ժողովրդագրությունը միշտ եղել է ու կա իբրև աշխարհաքաղաքական պայքարի և դիմակայությունների առանցքային գործիք։ Նրա բազմաթիվ օրինակները մեր շուրջ են, տարբեր երկրներում դրսևորելով տարբեր կերպ։ ժողովրդագրությունը, օրինակ, Թուրքիայի առանցքային զենքն է Ռուսաստանի դեմ, ինչի դրսևորումը մենք տեսել ենք 2020 թվականի փետրվարին, երբ Էրդողանի խորհրդականը սպառնաց, թե 25 միլիոն մահմեդականով կքանդեն Ռուսաստանը ներսից, ինչպես է նաև Թուրքիան քայլ առ քայլ ներխուժել Ռուսաստանի Դաշնության կենսական տարածք, Կովկաս, հայկական կյանքերի և տարածքների հաշվին։ Այդ պատերազմում վերջին նշանակություն չի ունեցել նաև Արցախի հայկական դեմոգրաֆիան։ Մոտ 12,000 քառակուսի կիլոմետր տարածքով Արցախի թեկուզ ճանաչված հանրապետությունում 150,000-ի փոխարեն առնվազն 2-3 անգամ ավելի բնակչություն լինելու պարագայում էապես տարբեր էին լինելու հարցի ռազմաքաղաքական, դիվանագիտական համատեքստն ու շերտերը։ Նաև դրա համար էր Ալիևը տարիներ շարունակ տակ պահում փախստականների հանգամանքը, ամեն տեղ խոսելով այդ մասին։ Հայկական, պետական և մերձ իշխանական շրջանակները տարիներ շարունակ հեգնում էին, թե Ալիևը մի երկ գիտե 20% տարածքի կորստի և 1 միլիոն փախստականի մասին։ Մինչդեռ Ալիևը հայկական քաղաքական ղեկավարությունից լավ էր պատկերացնում ժողովրդագրական խաղաքարտի նշանակությունը։ Այն դեպքում, երբ 2004-2005 թվականների հայկական քաղաքական ղեկավարությունը հպարտությամբ հայտարարում էր, թե ԵԱՀԿ մոնիտորինգի խումբը, այցելելով ազատագրված տարածքներ, դրանցում չի արձանագրել բնակեցման գործընթաց։ Այսօր մենք խոսում ենք գիտություն, ռազմաարդյունաբերություն շղթայի տապալման տասնամյակ շարունակ այդ կարևորագույն և կենսական հարցերը բաց թողնելու մասին։ Մինչդեռ հայկական անվտանգության, բազմազանության և ինքնաբավության աստիճանի հարցում քիչ նշանակություն չի ունեցել և այն, որ խորքային առումով տապալվել է ազատագրված Արցախի բնակեցման գործընթացը։ Ներկայումս ծանր պարտությունից և տարածքների կորստից հետո այդ հարցը ոչ միայն չի կորցրել հրատապությունը, այլ դարձել է առավել կենսական ու կարևոր, միաժամանակ նաև ձեռք բերելով նոր բարդություններ ու արգելքներ, թե կոմունիկացիոն առումով, թե հոգեբանական, բայց չկա այդ արգելքները հաղթահարելուն ուղված անմնացորդ ջանքին այլ ընտրանք։ Դա պետք է լինի հայկական պետականության կարևորագույն խնդիրներից մեկը, գերխնդիրներից մեկը։ Պետք է առավելագույնս ապահովել ֆիզիկական և սոցիալ-տնտեսական անվտանգության երաշխիքներ,
եւ բնակեցնել Արցախը, ընդ որում պատրաստ լինելով ընդհուպ էքսպանսիոն տրամաբանությամբ ժողովրդագրական քաղաքականության։ Համենայն դեպս ակնառու է, որ Բաքուն դիտարկում է Հայաստանին ու Արցախին հենց այդ բնույթի եւ տրամաբանության մարտահրավեր թելադրելու տարբերակը։ Հետևաբար դրան պատրաստ չլինելը նշանակելու է պարտվել նաև խաղաղությանը, ինչը միայն ու միայն բերում է պատերազմի հասունացման։ Անցյալ քառորդ դարը եղավ դրա ցավագին և ողբերգական վկայություն։